Engelsis Posagin Sirvats um Artashad Vair Darsnelu Ughutyamb Ashghatankner e Tanum Inchpes Alaverdu Hamaynkapetarn Aynpes el Engelsi Aygu Barekarkum Nakhadzernogh Khmbi Yeritasardnere Kanachapatman Nerkman u Barekarkman Ashghatankner Lusavorutyan Nor Hamakarki Nerdrum Srank Verchin 1 Amsva Antatskum Katarvats Ashghatankner nen Isk Arachikayum Sposagin Kunenan Nor Khagasarkher Kgortsarkvi Naev Logavazanem Uzumen Karuselner Tegadrenk u Mes Ajaktsum e Abgayan Տարոնը եւ Տիտանյան Մուկուչը ես իրանց հետ խոսացել եմ եւ իրանք ասացին որ մեզ կօգնեն։ Բարեկարգման աշխատանքներից հետո առաջին միջոցառումը Սփոցայգում կազմակերպվեց մայիսի 1-ին, հաջորդն արդեն հունիսի 1-ին կլինի, սակայն որպեսզի այգին ամենօր մարդաշատ լինի, համայնքապետարանը մտածում են գոնե ամրանամիսներին այստեղ ամենօր երաշտություն միացնել, իսկ ընդհանուր առմամբ բնակչությունը պասիվ է Սփոցայգին դատարկ ցավով է նշում համայնքապետը։ Ցավում են, բայց այդքան աշխատանքը, այդ թվում այդ լուսավորությունը ոնց որ ուղղակի արինք որ մի բան անենք ու այսպես ասած ասենք Բա գիտեք մենք բարապ չեն ուստել արել են։ Հիմա երևի պետք է միջոցառումներն էլ փորձեցին գտեղ բերենք, բայց միջոցառումներ ժամկետային բանը, ասենք 2 ժամ, 3 ժամ, չգիտեմ 5 ժամ։ Հիմա երևի տեղ կարող է միգուցե նաև M6-ն է խանգարում, ես չեմ կարող հիմա գնահատական տամ պատճառը։ Խաղասարքերի ձեռքբերման եւ տեղադրման առումով համայնքապետն անձամբ է պատրաստ աջակցել նախաձեռնող խմբին, այնպես որ հունիսի 1-ին Սբոսայգին ավելի լավ տեսք ունենա, խոստանում են նա։ Ինքս էլ միջոցներ եմ ձեռնարկում, ես էլ կփորձեմ իմ ընկերների միջոցով մի քանի հատ, 1-2 չեմ ուզում հիմա հրապարակը խոստանամ, բայց էդ էլ կփորձենք անել, բայց ես ավելի շատ հակված եմ, որ մեր ազգի, մեր ազգաբնակության պասիվությանն վերագրվում է, մենք այդ ակտիվ կյանքը գնանք, զբոսայգի քայլենք, ոնց որ չգիտեմ, եղելա դուրս եկել մեջներից, թե չի եղել, բայց չունենք։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Լուրեր,